Հայաստանի զբոսաշրջային պոտենցիալի մասին հաճախ է խոսվում ու կարծես թե ամեն ինչ պարզ է։ Պետք է գտնել ուղիներ Հայաստանը արտասահմանցի հյուրերի համար գրավիչ դարձնելու։ Այսօր գնում ենք Լոռի, ծանոթանալու Գևորգի հետ, որը վստահաբար գտել է այդ ճանապարհը։ Գնացինք։ Դուք գիտեք ռաֆտինգն ինչ է։ Ես էլ չգիտեմ, բայց լսել եմ, որ շատ էքստրեմալ է եւ այսօր պատրաստվում եմ փորձել։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք Գևորգն եք։ Այո։ Ես Համլետ եմ։ Ուրախ եմ, Համլետ ջան։ Շատ ուրախ եմ։ Պատրաստվում եք թռիչքի։ Այո։ Ճիշտ է, որ այս նավերը իսկապես գետի վրա թռչում են, երբեմն շուռ են գալիս։ Միանշանակ այո։ Իսկ ինչ է ռաֆտինգը, Գևորգ։ Միայն անունն եմ լսել, գիտեմ, որ նավերի հետ է կապված եւ մի քիչ էքստրեմալ է։ Նավարկություն գետերի վրա։ Էքստրեմալ սպորտաձևն է, սպորտաձևերից մեկն է, որը նաև հասանելի է Հայաստանում։ Դժվար հասանելի հատվածներ ունենք, որ սովորական քայլելով չեն կարող հասնել ու ռաֆտով ենք հասնում։ Հասնում նավերի անունն է, ռաֆտ, դրա համար ռաֆտինգ։ Այո։ Իսկ դժվար ենք հասնում ուր։ Վերջնակետին։ Ինչքան հեռու է վերջնակետը այստեղից։ 12 կիլոմետր այստեղից հեռու է։ 12 կիլոմետր գետի ալիք է պետք է Այո։ արել։ Իսկ դա ով է անում, այն մարդիկ, ովքեր մասնակցում են ռաֆտինգին, թե նաև պրոֆեսիոնալ մասնագետները։ Հիմնականում մասնակիցները թիավարում են, իսկ հրահանգիչը ինքը ուղղակի ղեկավարում է ռաֆտը։ Ինչ կանոններ պիտի պահպանեն մարդիկ, որ հանկարծ ռաֆտը չպտտվի եւ այն հայտնի թռիչքները, որոնց մասին լսել ենք, չլինեն։ Թիմային աշխատանք ամենաառաջին հենց այդ է։ Այսինքն թիմային պետք է թիավարեն։ Եթե հրահանգավորում եղավ, թիմային այդ աշխատանքը միասին անեն, որպեսզի ռաֆտը չշրջի։ Վտանգները հիմնական որոնք են եւ ինչ պիտի չանեն մարդիկ, ովքեր օգտվում են նավերից։ Ամենաառաջինը պետք է ալկոհոլի ազդեցության տակ չենք թողնում։ Ամենակարևորը Կարևոր պայմանը եւ երկրորդը ուղղակի կան եւ վայելեն իրենց ազատությունը այդ օրվա, քանի որ իրանք վայելում են բնությունը եւ գետի ալիքները։ Որ ռաֆտը շրջվի, ինչ ենք անում։ Փորձում ենք բռնենք պարաններից, շոշափում ենք, բռնում ենք եւ 1-2 հաշվով։ Խորը շունչը քաշում եք եւ ռաֆտի ներսից դուրս է գալիս դեպի դուրս։ Եվ այդ ժամանակ մնացածը ըստ հրահանգիչի հրահանգների կհավաքվենք եւ կշարունակենք դեպի առաջ։ Անվտանգության կանոններն էի լսում, ուզում եմ հասկանալ շատ է լինում, որ մարդիկ ընկնեն։ Դեպք է լինում են, իհարկե։ Եթե հրանգավորումը լավ չեն լսած լինում, ավելի շատ հավանականություն ունի անում։ Հիմա որպեսզի ես լավ ֆիքսեմ, երբ ընկնում եմ գետին հակառակ էի գնում, թե երբ ընկնում եք, պետք է դեմքով գետի հոսանքին չշրջվեք, որովհետև այդ ժամանակ ալիքը կհավացի ձեր դեմքին եւ տաճի ապճակի մեջ կհայտնվեք։ հասկացա։ Իսկ ռաֆտի պտտվելու դեպքերը որքան հաճախ են լինում։ Այս եղանակին, այս տարվա եղանակին ավելի քիչ է եղնում, որովհետև ջուրը ավելի հանդարտ է։ Իսկ սովորաբար։ Սովորաբար Հնարավոր է։ այո, ստացվում է։ Եվս շատ հաճելի պրոցես է այն։ Հաճելի։ Ռաֆտի պտույտը հաճելի ձեզ համար, թե մարդկանց ովքեր։ Վերջը ով բոլոր հայտնվում է ջրի մեջ, իրանց համար էլ հաճելի է։ Արագ, ձախը հետ։ Առաջ բոլորս, առաջ։ Աչը հետ։ Բոլորս առաջ։ Այ։ Ոնց որ ուղղվեցինք։ Բոլորս առաջ, գնացինք։ Առաջ, առաջ, առաջ։ Շատ լավ է։ Առաջի աչ կողմի նստող, այսա չլեպ է սեղնեմ։
Սա մեր կիրճն է, որը որ կանյոն ենք ասում։ Այստեղ մենակ ռաֆտով են կարող գանք, ուրիշ ձև հնարավոր չի գալ, որովհետև այսպես ամբողջը ժայռեր է, կամ ժայռամագլցողները պետք է գան վերևներից իջնեն, նոր գան, ուրիշտեղ տարբերակ չի։ Ժայռերից եկող ջուրն է, որը որ շատ մաքուր է, էքսպերտիզա արած արդեն ինքը, միշտ գալիս ենք կանգնում ենք այստեղ, ջուրը խմում ենք, նկարվում ենք ու հետո շարունակում ենք առաջ։ Առաջ, արագացրեք, առաջ։ Ստոպ։ Ձախը հետ առաջ։ Ձախը հետ, աչը առաջ։ Բայց թարս չեն գնում։ Ձախը հետ։ Առաջ։ Բոլորս հետ։ Ձախը հետ։ Առաջ։ Բայց շատ հավես է, ես ավելի վտանգավոր էի պատկերել։ Հիմա գետը քանի որ ցածր է, ամենահանգիստ վիճակն է։ Կլինի արջևում։ Ամեն ալիքի մեջ մտնելուց ես մի հատ հավեսով ալիք է գալի մտնում ռաֆտի մեջը։ Այն որ սրտովել ուզենաս 4 դուզ գաս, բացառված է, էլի։ Ավելի հավես է շատ։ Ձախը հետ։ Ուրեմն աչի առաջ։ Ձախը հետ։ Ուրեմն աչի առաջ։ Առաջ։ Բոլորս առաջ։ Աչը հետ։ Բոլորս առաջ։ Ասած որքան ժամանակ է, որ ռաֆտինգի թիմին եք միացել։ Համարյա 3 տարի կլինի։ Ինչ որ հատուկ պարապմունքներ եք անցել, հմտություններ եք ձեռք բերել, ինչպես է։ Մինչև պարապմունքները սկսելը մեր մյուս թիմակիցները, մեր մյուս ինստրուկտորները, իրանք վերապատրաստվել են Altai։ Ես վերապատրաստվել եմ մեր ինստրուկտորների հետ, այստեղ եմ ես պարապել, իրանք են ինձ սովորեցրել։ Դուք ծնունդով Լոռիից եք։ Այո։ Մասնավորապես Վանաձորից։ Վանաձորից։ Իսկ հետաքրքիր է, այս աշխատանքը ընտրել եք այն պատճառով, որ համայնքում այլ զբաղվածություն չկար, թե իսկապես սիրում եք ռաֆտինգը։ Չէ, դա մի քիչ այլ կերպ ասված, ես ինքս փոքրուց սիրել եմ էքստրեմալ ադրենալինը, ինչը որ ստանում ենք։ Ես ինքս սպորտսմեն, Հայաստանի ու համաշխարհային ռեկորդակիր եմ։ Ռեկորդները ձեռքերի վրա քայլելու այդ ամեն ինչի մեջ է, ստոյկատված։ Ընկերներս ասացին արի քո տեղն է, քո համարա ուժը ամեն ինչը կա եւ այլն։ Ես մի անգամ եկել եմ ու կոպիտ ասած քաշված եմ, էլի մնացել։ Այդ մի անգամը նստել եմ ու ասացի, չէ, իրոք իմ գործն է, իմ աշխատանքն է։ Ու այդպես ոնց որ միացել եմ տղաներին, թիմակիցներին ու սկսել եմ արդեն աշխատել այս գործի մեջ։ Առաջ, առաջ։ Առաջ։ Սաղջուն եմ։ Եկել ես ինչքան քարեր որ կան, սենց շատ մեծ, ամենքս մեր անունները ունենք վրան։ Այսա կամած իմ քարին ենք մոտիկ անում։ Այսինքն, որ ասում եմ մեր քարերը, այդ ամեն քարին ամենքս մեր ձևով շուռ ենք եկել, էլի։ Դրա համար տես մնացել է իմ քարը, նրա քարը։ Այս հատվածը մեր բասեինն է, մոտ այս կոտրված ծառի մոտից, մինչև մյուս ռաֆտը հիմա որ կա, մինչև այդտեղ մարդիկ լողանում են, հետո նորից հավաքվում ենք ու շարունակում ենք։ Հիմա այս բանը եթե կուզեք, կարող մտնեք լողանալով գնանք, հետո շարունակում ենք, արդեն մոտիկանում ենք ջամփինգի ու սլայդինգի մոտ։ Մեր ջամփինգի մոստը կառուցված է 1918 թվականին, Եղեռնի ջարդի ժամանակ Հովհաննես Թումանյանը մոտ 5000 հոգի փախստականներին ու մանկատան երեխեքին այս մոստով է փրկել անցկացրել։ Երբ ջան, իրականում շատ հավես էր ու վստահ եմ, որ էլի եմ գալու հաստատ։ Ձեզ մոտ էլ է ի սկզբանե ռաֆտինգը հոբի եղել, հետո որոշել եք վերածել բիզնեսի։ Ինձ համար հիմա էլ է ռաֆտինգը որպես հոբի, ճիշտ է կողքից նայողները միշտ ասում են, որ սա բիզնես է, բայց իրականում
Իմ համար ինքը իմ ամենասիրելի հոբին է, որ զարգացնում է մի ամբողջ մարզ։ Ասացիք, որ այս բիզնեսը նպաստում է համայնքի զարգացմանը։ Երբ Երևանից լոռի գալու որոշումը կայացրիք, այդ ժամանակ նպատակը եւս այդ էր։ Երկընտրանքի առաջ է սկզբում գալ չգալ, հետո որոշեցի գալ։ Այդ ժամանակ մտածում ենք ինչ որ նոր ծրագիր կամ նախագիծ իրականացնել, բայց ռաֆտինգի մասին այն ժամանակ չէինք մտածում։ 12-ից մինչև 15 թվականը զբաղվում ենք ուղակի արտաքնատուրիզմով, բայց բախտի բերումով մի օր որոշեցինք, որ ինչ-որ նոր գաղափար ու փնտրում ենք, թե շուկայում ինչ կա, հա, զբոսաշրջիկների համար, որ գալիս են Հայաստան, վերջնական որոշեցինք, որ կարելի է ռաֆտինգը փորձել։ Իսկ հիշեք, երբ է եղել, երբ առաջին անգամ կյանքում ռաֆտինգ եք փորձել։ 2012 թվականին եմ առաջին անգամ ռաֆտինգ փորձել Վրաստանում։ 17 թվականի սկիզբն էր, որ որոշեցինք նաև Հայաստանում փորձել ու ուսումնասիրեցինք, հասկացանք, որ միանշանակ ռեսուրսը կա ու կարող ենք անել։ Տարիներ Հայաստանը դիրքավորվում էր որպես մշակութային զբոսաշրջային ուղղություն, բայց այսօր կարող ենք ասել, որ Հայաստանը ունի բազմաթիվ զբոսաշրջային առաջարկներ, որոնցից շատ կարևոր է նշել արկածային զբոսաշրջության մասին։ Այդ առումով ուզում եմ հատկապես առանձնացնել ռաֆտինգը, եւ ռաֆտինգի սիրահարներն այսօր արդեն ժամանում են Հայաստան հենց ռաֆտինգի համար։ Այդ առումով հատկապես ուզում եմ շեշտել ռաֆտինգը Հայաստանում ծրագիրը, որը վերջին տարիներին շատ մեծ զարգացում է ապրում եւ այսօր հնարավորություն ունի սպասարկելու բազմաթիվ զբոսաշրջիկների։ Ինչպես նաև կարողանում է ապահովել որակ, որի արդյունքում զբոսաշրջիկները գոհ վերադառնում են իրենց երկիր։ Ինչպես եք որոշել, այդ գաղափարը միշտ եղել է ինչ-որ պահի ռիսկի եք դիմել, թե մի պահ հասկացաք, որ սա կարող է Հայաստանում աշխատել։ Իրականում ռիսկի գնացինք, կարելի ասել բոլորը չէին հավատում, իմ ընկերները չէին հավատում, որ այս գաղափարը, այսինքն ռաֆտինգի գաղափարը Հայաստանում իրականություն կդարձնենք, բայց շատ կարճ ժամանակահատվածում մենք կարողացանք իրան իրականություն դարձնել։ 17 թվականին երբ սկսեցինք, դժվարություններ շատ կային, իմ այդ վստահությունը, որ ինքը ստացված բիզնես է լինելու, վերջիվերջո, ես դրան 2018 թվականի հունիսին կարողացա արդեն լրիվ իրականություն դարձնել, երբ որ ձեռք բերեցի սեփական գույքը, քանի որ մինչ այդ չունեինք։ Ու դրանից հետո արդեն սկսեց մեր ձեռքբերումներով լի տարիները։ Հրանտ ջան, կհիշեք ձեր առաջին հյուրերին, առաջին մարդկանց, որոնց հետ ռաֆտինգ եք արել։ Առաջի հյուրերը Դանիայից էին։ Ես այդ ժամանակ դեռ նոր սկսել էի ռաֆտինգով զբաղվել, արդեն որոշակի գիտելիք պաշար ունեի, մի քիչ փորձ ունեի, իհարկե օգնելով, ինձ Գևորգը կանչեց տնից, շատ շտապ։ Վախ կար, ինչ փորձառություն էր առաջինը։ Շատ բաներ ինքնուրույն չէի տիրապետում, բայց շատ լավ անցավ, բոլորը գոհ էին, իմ հետ էր նաև Գևորգը։ Ինչ-որ ձախողումներ եղան, թե ոչ։ Ձախողումներ որպես այդպեսին չգրանցվեցին, որովհետև իմ հրահանգիչները փորձառու էին, կարողացա տիրապետել իրավիճակներին բոլոր։ Մի քիչ շատ էինք սենց պատերով, քարերով, անհասկանալի իրավիճակների մեջ հայտնվում, բայց ամեն ինչ լավ անցավ իհարկե։ Մենակ մի տղա կար, որ անընդհատ ֆռում թարս նայում էր, ինչա կատարվում։ Հիմա ավելի շատ հյուրերը արտասահմանից են, թե տեղացիներ են շատ գալիս։ Տարբերություն չկա, ինձ թվում է, միշտ եղել են արտասահմանից, տեղացիներն էլ շատ են օգտվել։ Ինձ էական փոփոխություն ես դեռ չեմ նկատել։ Ում հետ է ավելի հեշտ։ Ում հետ աղջիկների։ Արկածային զբոսաշրջությունը, ինչպես նաև ռաֆտինգը, հետաքրքիր է ոչ միայն միջազգային զբոսաշրջիկի համար, այլ նաև ներքին զբոսաշրջիկի համար։ Հաճախ մարդիկ ընտանիքներով, ինչպես նաև գործընկերներով մեկնում են լոռի ռաֆտինգի համար, քանի որ ռաֆտինգը ոչ միայն
հետաքրքրական է արկածասեր, հա, մարդկանց համար, այլ նաև հնարավորություն է տալիս հաղթահարելու վախերը։ Այսինքն այն մարդիկ, որոնք կարծում են, որ դա իրենց համար չէ, նույնպես կարող են փորձել։ Գևորգ, ձեր ռաֆտինգային ճանապարհը երկու համայնք իրար է կապում՝ Թումանյանն ու Օձուն։ Ձեր աշխատակիցները բոլորը տեղացիներ են։ Սկզբունքային է, որ տեղացիները աշխատեն, ճիշտ է, մինչ այս պահը հրահանգիչներ չունենք, օրինակ Թումանյանից, Ալավերդուց կամ Օձունից, որ մեր մոտ աշխատում են, բոլորը Վանաձորից են, բայց ունենք այլ աշխատակիցներ, որ այս երկու համայնքներից են։ Իսկ բարդությունը ո՞րն է։ Իրենք են դժվար համաձայնում աշխատել։ Ինձ համար էլ է մինչ օրս անհասկանալի, թե ինչու այս տարածքներից չեն ցանկանում աշխատել ու միշտ հարցնում ենք, իրանք ասում են, որ իրանք ժամանակին կամերով են ինչ այս գետով ու երևի լուրջ չեն վերաբերվում այս աշխատանքին, բայց ինքը շատ լուրջ աշխատանք է, լավ բարձր աշխատավարձ ասենք ստանում են աշխատակիցները, ըստ ումա ուղղակի ցանկություն չունեն երևի թե։ Հիմա քանի աշխատող ունեք։ Այս պահին ունենք մոտ 23 աշխատակից, 23-ից 11-ը ռաֆտի հրահանգիչներ են։ Ռաֆտինգը ինքը արկածային туриզմի շատ հետաքրքիր ու շատ լավ տեսակ է։ Ես ինքս միշտ ուզում էի, որ այստեղ զարգանա Հայաստանում, որովհետև զգացվում էր, որ աշխարհով տուրիստները շատ են հետաքրքրված։ Տարիներով ոչ մեկ չէր անում ռաֆտինգ։ Հետո Գևորգը դեբեթի վրա արեց։ Ինչքանով տեսնում եք կամ հետևում եք, շատ մեծ է շարժը, թե ներգնա ոլորտում, թե ներքին ոլորտում։ Ես ինքս որպես տուրօպերատոր ներառում եմ բոլոր արկածային պրոդուկտների մեջ ռաֆտինգը, եթե լորիով անցնում ենք, մի օր փորձում եմ ռաֆտինգին տամ։ Ռուսական շուկան հետաքրքրված է։ Շատ լավ կազմակերպվում է Հայաստանում, ապրի Գևորգը, իրոք ինքը լավ սենց ինտուզիազմով անում է այդ ամեն ինչը։ Ես իրան այսբերգ եմ ասում, որովհետև ինքը սենց փոքր է, ինքը մի քիչ, ինչքան ինքը երևում է, 3-4 հետքան ինքը չի երևում իմ համար։ Լավ արել է ու ավելի լավ անելու է։ Ինչ-որ աջակցման ծրագրեր, թեկուզ պետական աջակցման ծրագրերի դիմելու փորձ ունեցել եք։ Ստեղծման օրվանից մինչ օրս լավ ակտիվ աշխատում ենք միայն զբոսաշրջության կոմիտեի հետ, այսինքն թե մարքեթինգային առումով իրանք գովազդը որպես լորվա զբոսաշրջային այցեքարտ կայացած գովազդում են, նաև ինֆոտուրերին ենք մասնակցում, հիմա բարձրով համագործակցում ենք կոմիտեի հետ։ Մեր մարքեթինգային ծրագրերում մենք հաճախ ներառում ենք ռաֆտինգը Հայաստանում ծառայությունները եւ առաջարկում ենք դրանք մեր գործընկերներին, հնարավորություն ենք տալիս նաեւ տնտեսվարողներին ներկայանալու աշխարհին իրենց ծառայություններով։ Գերոջան, տարածքի հետ կապված ինչ պլաններ կան։ Տարածքում ռաֆտինգաշեն անունով քաղաք ենք հիմնում։ Այս հիմա հա այդ տարածքում ենք։ Այստեղ ունենալու ենք ռաֆտ գույքի արտադրամասը։ Ունենալու ենք միջազգային դպրոց ռաֆտինգի, որտեղ սովորացնելու ենք ռաֆտինգի, կայակի, հրահանգիչներ ենք վերապատրաստելու միջազգային կարգի։ Առաջին քարերը ռաֆտինգաշենի կարծես թե արդեն դրված են։ Դա պատրաստվում ենք արդեն այս տարվա առաջին ձմեռային ջրային ռաֆտինգի գույքի պահպանման, մաքրման, կենտրոնին անհրաժեշտ ամենաառաջնային բանն է լինելու, իսկ երկրորդ հարկում արդեն սննդի կետը։ Նենց ենք ցանկանում անել, որ մեր տարածաշրջանին, այսինքն մեր այս Թումանյան, Օձունես հատվածում գտնվող մնացած սննդի կետերին չխանգարենք, այսինքն ինքը տարբերի եւ մինչ օրս ոնց աշխատել ենք մեր հաճախորդներին, հավասարաչափ բոլորի մոտ ուղարկել ենք, այդ նույն համակարգով աշխատելու ենք, բայց մենք էլ ենք ունենալու։ Տարբերվելու է մեր սննդի կետը։ Ինչպես այդ դեպքում։ Հիմնական սնունդը այնց շատ թեթև, որպեսզի մեր հաճախորդները արդեն մյուս մնացած կետերից է օգտվեն։ Մի խոսքով համայնքի զարգացումը ձեզ համար միևնույն է առաջնահերթություն է մնում, իսկ կան ամիսներ, որ դուք ընդհանրապես չեք աշխատում տարվա ընթացքում։ Այո, սեզոնային բնույթ կրել եմ մինչ օրս, աշխատել ենք մայիսից մինչև հոկտեմբեր ամիսը, բայց այս տարի արդեն պիլոտային որպես այդպիսին նոյեմբերի 1-ից աշխատելու ենք ձմեռային ռեժիմով։ Այսինքն սառույցով մարդիկ վարելու են։
Չէ, մենք մինչ այժմ նաև արել ենք ձմեռային ռաֆտինգ, հենց ինքը որ ձյան վրա են սա ռաֆտով։ Այս տարի նաև երկրորդ տարբերակն ենք օգտագործել, այսինքն հատուկ հանդերձանք տանք, ջրի վրայով կրաֆտեն, որից հետո կգան տարածք եւ տաք ջրերը կսպասի հաճախորդներին, այսինքն կվայելեն։ Սարից միանգամից տակ տարբերակով։ Շատ առողջարար է լինելու մի խոսքով։ Այստեղ նախատեսված է տաք ջրերի համար։ Հենց այս տարածքում։ Այո։ Այն ամեն ինչի մասին խոսեցինք մոտավորապես երբ պատրաստ կլինի։ 2022 թվականին դեկտեմբերին ըստ արդեն վերջնական ավարտած կլինենք այն ինչը որ ցանկանում ենք անել։ Ինչպես ստացվեց, որ բարձակալած գույքից անցակ ձեր սեփական գույքին։ Շատ երկար ու դժվար ճանապարհ ենք անցել, իրականում գույքի գումարը չունեինք, բայց ունենք ծանոթ կապեր, հա։ Կապնվեց իրանց հետ, ներկայացրեցի իրավիճակը, որ սենց են չկա գումար, բայց ուզում ենք գույք ձեռք բերենք, երբ որ նոր է ես սկսեի, իրանք եկել են մեր մոտ հյուր, ներկայացել է մեր ռաֆտի երթուղին, մեր մոտ օգտվել են։ Մեր տանն էին գիշերը մի քանի օր ու միասին Հայաստանը ֆրացել ենք մոտ 4-5 օր իրանք Հայաստանում էին։ Այդպես իրար ճանաչում էին, ոնց որ իրանք արդեն գիտեն ես ով եմ, ինչ եմ, որտեղ եմ բնակվում։ Մի խոսքով լավ պատիվ եք տվել։ Հայավարի։ Ու այդպես համաձայնվեցին, ասում ես առանց գումար տալու, բայց գույք ենք բերել, ոչ մեկ չի հավատում, որովհետև իրականում աշխարհում չկա տես բան, որ դու գումար չվճարես, բայց քեզ առանց տոկոսի, առանց չգիտեմ ինչի քեզ գույք տան, բայց դա մեր մոտ ստացվեց։ Որքան ժամանակ է պահանջվել, որ հետո մարեք գումարները գույքի։ Գույքի գումարները ճիշտ ասած հիմա էլ մարում ենք դեռ, ինքը բավականին թանկարժեք է, բայց արդեն չնչին է մնացել, որը կարելի է համարել արդեն վճարած։ Իսկ ինչ արժեն այստեղ ամեն ինչը։ Ամենաթանկը ըստ երևույթին հենց ռաֆտն է, չէ՞։ Ամենաթանկը ռաֆտն է, դրանից հետո գալիս է կասկաները, Արժեքները։ գալիս է մոտ $4200 կանգնում է մի ռաֆտը։ Դրանից հետո սկսում ենք հավաքել, այսինքն սրանք թի կասկա։ Իսկ այս ժիլետները մենք արտադրում ենք հենց Վանաձորում։ Սա մեր սեփական արտադրանքն է։ Գեորգ, այս ճանապարհին դժվարություններ, հիասթափություններ եղել են։ Այո։ Հիասթափություններ շատ են եղել։ Հենց կապված նույն տարածքի ձեռքբերման հետ, երբ որ տարածքը ձեռք ենք բերել ու չենք կարողանում թղթաբանություն եւ այլ նմանատիպ հարցեր լուծենք։ Բայց միևնույն ժամանակ ինձ ավելի շատ էներգիա տալի են, որ մեր մոտ ավելի շատ հաճախորդներ են գալու ու հաճախորդներն են ասում՝ «Վայ, ապրեք, այս ինչ լավ բան եք անում», այդ դրանից եմ էներգիա ստանում։ Այսօր նպատակներից շատ խոսեցինք, իսկ կա ինչ-որ բան, որի մասին դուք երազում եք։ Երազանքներից ամենակարևորը, որ մեր քաղաքը, որը որ պատկերացնում ենք, շուտ կարողանանք իր տեսքին բերենք, այսինքն այստեղ լինի աշխուժություն եւ աշխարհի տարբեր երկրներից ռաֆտինգասերները կան, մեր քաղաք։ Գիտեմ, որ դուք նաեւ բարեգործական ծրագրեր եք անում եւ համայնքում եւ համայնքից դուրս։ Որոնք են դրանք։ Ամենաանսավերջ շահույթը դա այս պայծրությամբ ուղղում ենք հերոսների վերականգնողական քաղաքին։ Բացի դա նաեւ ունենք մեկ շատ կարևոր գործ ստեղծելու ենք այստեղ մեծ գործարան ռաֆտ գույքի մեր հաշմանդամ զինվորների համար, որ իրանք այստեղ աշխատեն, որովհետեւ մենք իրանց պարտական ենք։ Իրանք մեր այսօրվա այս խաղաղ օրը պահելու համար հաշմանդամություն են ստացել։ Ու դա ամենամեծ տեսլականն է, որ այսօր մենք դրան տանում ենք, որովհետեւ այստեղ պետք է լինի քաղաք, քաղաքում դպրոց, գործարան եւ աշխուժ ակտիվ կյանք։ Հաճախ է լինում, որ մեզ շրջապատող աշխարհի յուրահատկությունները չենք նկատում, կամ էլ դրանք մեզ սկսում են սովորական թվալ։ Հայաստանի ամեն համայնք ունի իր հրաշքը, որը պարզապես պետք է բացահայտել ու օգտագործել հենց այդ համայնքը զարգացնելու համար, ինչպես արել է Գևորգը։ Ուշադիր նայեք ձեր շուրջը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։